Ժողովրդավարական երկրում խաղաղ հավաքներ անցկացնելու իրավունքը կարևոր է։ Երևանում այսօր մեկնարկած տեղական ժողովրդավարության հարցերին նվիրված հայ-ամերիկյան համաժողովի ժամանակ ազատության հարցին կարճ արձագանքեց Միացյալ Նահանգների Պետքարտուղարության նահանգային և քաղաքային դիվանագիտության հարցերով հատուկ ներկայացուցիչ դեսպան Նինա Հաչիգյանը, որը գլխավորում է ամերիկյան պատվիրակությունը։ Հենց այս համաժողովի շրջանակներում է Երևան ժամանել նաև Միացյալ Նահանգների Պետքարտուղարի առաջին տեղակալ Ռիչարդ Վերման։ Ժողովրդավարության արժեքների կարևորության շուրջ հրավիրված համաժողովի բացման արարողությունից հետո դեսպան Հաչիգյանից հետաքրքրվեցինք, ինչպես են Վաշինգտոնում գնահատում Երևանում օրերս ոստիկանների և ցուցարարների միջև տեղի ունեցած բախումը, երբ կիրառվեցին հատուկ միջոցներ, 100 մարդ վիրավորվեց, 100-ն էլ բերման ենթարկվեց։ Կարևորելով խաղաղ հավաքների իրավունքը, Հաչիգյանը նաև կարճ արձագանքեց. Նման դեպքերն են, որ պետություններին ստիպում են ժողովրդավարություն հաստատել։ Քաղաքական փոփոխությունների ճանապարհը ժողովրդավարական համակարգի միջոցով է։ Մի քանի տասնյակ տեղական իրավապաշտպան կազմակերպություններ, նաև միջազգային Amnesty International-ը, դատապարտել էին ոստիկանության գործողությունները, ընդգծելով այն ուղեկցվել էր մասնակիցներին զանգվածային բերման ենթարկելով որոշ մասնակիցների նկատմամբ բռնություններով, հատուկ միջոցների ոչ իրավաչափ կիրառման դեպքերով։ Ժողովրդավարության հարցերին առնչվող հայ-ամերիկյան համաժողովին բացման խոսքով հանդես եկավ նաև Հայաստանի նախագահը։ Վահագն Խաչատուրյանը ազատության հետ զրույցում ընդգծեց. Անարխիան չի տեղավորվում ժողովրդավարության մեջ, հիշեց մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը։ Կան նաև կադրեր, ինչպես են անչափահասի նկատմամբ բռնություն կիրառում։ Դա ամենից կարևորը քննարկել։ Այդ ամեն ինչը իսկապես քննարկել է, այդ ամեն ինչը կարելի է քննարկել, գնահատականներ տար, գնահատականները կարող է չկիսվի, այդու նաև Amnesty International-ի հետ կարելի է քննարկել այդ հարցերը, բայց իրականում ոչ ոք չի կարող ասել, եթե ոստիկանությունը համապատասխան միջոցներ չկիրառեր, ինչ է լինելու։ Կարծում եմ մենք այն սերունդն ենք, որ տեսել ենք։ Հոկտեմբերի 27, մարտի 1, կարող է մերի թվարկել, առավելևս ես, որ շատ դեպքերում մասնակից եմ եղել։ Եվ իրականում պետք չի ընդհանրապես հանրավակի կազմակերպիչներին սրել, ատելություն սերմաներ, հատկապես ուժային կառույցների նկատմամբ, որովհետև իրենք ունեն որոշակի պարտականություններ, որ կատարում են։ Ասեմ, որ իսկապես այն ինչ որ կատարվում է, կատարվում է օրենքի շրջանակներում։ Հայ-ամերիկյան համաժողովին մասնակցելու համար Երևան է ժամանել մեծ պատվիրակություն՝ մի շարք նահանգների, քաղաքապետերի մակարդակով նաև։ Հայաստանից էլ մասնակցում էին տեղական ինքնակառավարման մարմինների անդամներ։ Նման ձևաչափով առաջին անգամ անցկացվող այս համաժողովի նպատակն է կարծիքներ փոխանակել ժողովրդավարական հասարակարգում տեղական ուղղակի առաջնորդների դերի և գործունեության վերաբերյալ։ Քննարկելու են համագործակցությունը քաղաքացիական հասարակության ազատ մամուլի հետ, ընտրական գործընթացների ապահովումը, ընտրազանգվածի ներգրավումը։ Բացման խոսքում այսօր Միացյալ Նահանգների Պետքարտուղարի տեղակալ Ռիչարդ Վերման, կարևորելով հայ-ամերիկյան հարաբերությունները, պատմական ակնարկներ արեց, խոսեց դոլմայի լավաշի մշակույթի մասին, որ հայ ներգաղթյալները նահանգներ են բերել, չմոռացավ հայտնի ամերիկահայերից Անդրե Աղասիին և Քիմ Քարդաշյանին։ I'm proud to say that my family also has Armenian American roots as well. My spouse is Armenian American and I am Indian American. More importantly, our family is so fortunate to be able to tell the stories of three countries, three cultures, and three peoples. Միացյալ Նահանգների Պետքարտուղարի առաջին տեղակալը հանդիպելու է Հայաստանի վարչապետի և արտգործ նախարարի հետ։ Վաղը համաժողովի մասնակիցները կուղևորվեն Գյումրի։